Ցայքերուսյան Գերուսյան ուղիղ եթերում ազդարար լրատվականն է, բարև ձեզ, գլխավոր թեմաները նախակիրճ։ Գործող կանոնակարգի համաձայն համայնքի ղեկավարների եւ ավական ու անդամների թեկնածուների ինքնաբացարք հայտնելու վերջնաժամկետ է սահմանված օգոստոսի 30-ը ժամը 18-ը։ Ինքնաբացարքի դիմումները ներկայացրել ինչպես համայնքի ղեկավարի, այնպես էլ ավական ու անդամության թեկնածուները։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախընտրական քարոզարշավային փուլը հասել է իր զարգացման գագաթնակետին։ Յուրաքանչյուր թեկնածուի առաջ հիմա մեկ խնդիր է դրված՝ ապացուցել, որ լավագույնն ինքն է։ Հոկտեմբերի 1-ից Շիրակի մարզի բուժհաստատություններին ռոտավիրուսային պատվաստանյութեր կբաժանվեն, որը 1-ից 5 տարեկան երեխաների համար է նախատեսված։ Այն ըստ մասնագետների բացասական հետևանքներ չի թողնի մանկական օրգանիզմի վրա։ Հարապետական առաջին պլենների մասնակիցները այցելել են Գյումրի, եղել տեղի թանգարաններում, օրվա ավարտին նկարիչները իրենց տպավորություններն են հանձնել կտավին։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախընտրական քարոզարշավային փուլը հասել է իր զարգացման գագաթնակետին։ Յուրաքանչյուր թեկնածուի հիմա մեկ խնդիր է դրված՝ ապացուցել, որ լավագույնն ինքն է։ Թե ինչպես են թեկնածուները կազմակերպել այդ գործընթացը ներկայացվող տեսանյութում։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն ամենաթեժ փուլում են։ Տեխնացուներն արդեն իրենց խոստումնալից ասելիքով հայտնվել են էկրանների։ Առաջին հայացքից կարելի ասել, որ ստեղծված իրավիճակը նման է, ասենք, նոր նկարահանված լատինամերիկյան հեռուստասերիալների անոնսների, որոնց ոչ հերոսներն են հայտնի, ոչ սցենարը։ Առանց բացառությունների բոլոր հերոսների շուրթերից հնչում է միայն մեկ խոսք. «Ընտրեք մեզ ու մենք կփոխենք այս քաղաքը»։ Ակամայից հիշում է Սարքիմետի հետևյալ թևավոր միտքը. «Տվեք ինձ հեն մանկետ և ես շուրթ կտամ երկիրը»։ Լավ, իսկ տալուց հետո ինչ։ Շարունակ բոլորը սկզբում հավատում, վստահում, քվեարկում, հետո էլ միանգամից հիասթափվում ենք։ Ակամայից մտածում ես, թե հարգելի տեխնացուն էր, եթե ցանկանում եք մի լավ գործ անել քաղաքի կամ մարզի համար, ինչի եք սպասում։ Պարտադիր է, որ գործը հասնի նախընտրական քարոզարշավին։ Անելիք ունեիք եւ հնարավորություն անեիք նախորդ տարիներին, աչքի առաջ չունենալով ապագա աթոռա պայքարի հաջող ելքը։ Ամեն ինչ շատ, ամեն ինչ վեր, սիրում է կյանքում նա իր աթոռը։ Ընդամենը մի քանի ամիս առաջ շատերը տեղյակ չէին, որ Գյումրին ավականի ունի, բայց հենց ընտրությունների լուրը տարածվեց սնկային անձրև տեղած, ու սկզբում 72, հիմա արդեն ավական ու 71 թեկնած ունեցանք, բա ընտրություններ են ոնց չմասնակցեն։ Բարով, ես քեզանից շատ շնորհակալ եմ, թե որ դու ինչ չէիր կանչել, ես սկի լողացողը չէի։ Հիմա էլ մինչև սեպտեմբերի 8-ը լսելու եւ բարիս ամենալայն իմաստով փորձելու ենք ընկալել այս կամ այն թեկնածուի օգտին գրված կարգախոսները։ Մեկն ասում է՝ ես եմ լավը, մյուսն էլ թե չէ՝ ես եմ լավը։ Մեկն ասում է՝ ով ես չեմ խափի։ Մեկն էլ ասում է՝ ժողովուրդ ջան, թակ տղա եմ, ընտրեք էլի։ Ու սկսվում է գզիրի իսկական պատմությունը։ Ընկնում են դռնեդուր, էլ չթողնելով տուն կտուր։ Հավաքում են բոլորին ու կոչ անում ազգովի՝ թե մեր լավ տղեն է, ընտրեք իրեն։ Չեք ճանաչում, այն մեր համբոյի տղա Գիգորն է, Թումանյանից էլ սրան շատ են սիրել, ու այսպես շարունակ։ Մենք Ռևազին ճանաչում ենք 1000 տարի։ Դու այսօր ես եկել ծանոթաց։ Ավականիների ընտրապայքարը թեժ է։ 71 տեկնացություն 21 տեղի համար։ Ինչը չի կարելի ասել քաղաքապետի ընտրությունների մասին։ 4 տեկնացու ունենք, թե 4-ից որ մեկն է լինելու ընտրյալը, կորոշի ժամանակը։ Միայն թե այդ ժամանակը կարծես թե հոգուտ որոշ տեկնացուների այդպես էլ չի աշխատում։ Ինչևէ, ընտրական բուն գործընթացի ամենաթեժ փուլում հաջողություն ցանկանանք բոլոր տեխնացուներին եւ հուսանք, որ այս տեսանյութում հնչած կարծիքը չի համապատասխանի իրականությանը։ Գոնե առաջիկա տարիների ընթացքում։ Այս գործը վերջանա զավեն, ընկերներից հավաքելու եմ, կամ ձերից զորերում, խուլիգանի մի կերոխում սարկեմ, զուռնով, դհոլով, շիշը խփենք ծառին։ Կարողանում եք խմել։ Խորովածով, բանով, տրակտրակոցով։ Էդգար Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Գործող կանոնակարգի համաձայն համայնքի ղեկավարների եւ ավական ու անդամների թեկնածուների ինքնաբացարք հայտնելու վերջնաժամկետ
Համանված օգոստոսի 30-ը ժամը 18-ը։ Թիվ 33 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով մինչ օրս ինքնաբացարկի դիմում է ներկայացրել Ամասիայի տարածաշրջանի 7 Աշոցքի և Ախուրյանի տարածաշրջանների երկուական համայնքի ղեկավարի թեկնածու։ Թիվ 34-ում պատկերը նույնն է Գյումրու քաղաքապետի պաշտոնի համար կպայքարի 4, իսկ ավականու անդամության 21 տեղի համար 71 թեկնածու։ Թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովին ևս ներկայացվել են ինքնաբացարկի դիմումներ։ Ջրառատ, Այգա Բաց և Ղարիբջանյան համայնքներից ինքնաբացարկի դիմում է ներկայացրել ավականու մեկական թեկնածու։ Եվս 4 համայնքից ինքնաբացարկ է հայտնել համայնքի ղեկավարի մեկական թեկնածու։ Այսօր թիվ 36 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում ևս գրանցվել են ինքնաբացարկի դեպքեր, դիմում են ներկայացրել Նորքյանք և Սարատակ համայնքների ղեկավարի թեկնածուները։ Թիվ 33 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի շուրջ 60 համայնքից 11-ում գրանցվել են ինքնաբացարկի դեպքեր։ Մեծամասամբ Ամասիայի տարածաշրջանի համայնքներում են մրցակիցներ համարվող թեկնածուները դուրս եկել մրցապայքարից, ասպարեզը թողնելով գործող գյուղապետերին։ Ներգապային այս պայմաններում դերիքնա բացարկ են հայնել 11 գյուղապետի թեկնածուներ, որոնցից 7-ը Ամասիայի շրջանի գյուղերից է, 2-ը Աշոսկի, 2-ը Ախուրյանի շրջանի գյուղերից։ Ընդհանուր առմամբ 7 թեկնածուի, 3-ը ավականու, 4-ը համայնքի ղեկավարի։ Ինքնաբացարկի դիմում է ներկայացվել թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով։ Ավականու թեկնածուները Ջրառատ, Այգաբաց և Ղարիբջանյան համայնքներից են եղել։ 4 թեկնածուներ ինքնաբացարկ են ներկայացրել համայնքի ղեկավարների, մասնավորապես ուրեմն Ազատան համայնքի ղեկավարը Ղարիբջանյան, Կառնուտ և Ջրառատ համայնքներից։ Ի տարբերություն Ամասիայի և Աշոցքի տարածաշրջանների համայնքների, Ախուրյանի տարածաշրջանի նշված համայնքներում ինքնաբացարկ հայտնած թեկնածուների պայքարից դուրս գալուց հետո էլ մյուս թեկնածուների միջև մրցակցությունն ակնհայտ կլինի, կարծում է թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Գուրգեն Մալխասյանը։ Ընտրական պրոցեսները որևէ խաթարում չունեն, մրցակցություն, առողջ մրցակցություն կա, ակնկալում ենք նորմալ ընտրություններ։ Թեկնածուների ինքնաբացարկ վերջնաժամկետից հետո էլ ինքնաբացարկ նորենքով չի արգելվում, միայն թե այդ թեկնածուների անուններն արդեն ընդգրկված կլինեն քվեաթերթիկներում։ Տրվում է մասնակիցների քանակը, մեր մոտ արդեն կա, էլեկտրոնային գրիչով հայտնվում է նույն տվյալները, հայտնվում կենտրոնական ընտրական հանձնաժողով, ամսը 30-ից մինչև ամսը 6-ը, ընտրությունից 3 օր առաջ պետք է քվեաթերթիկները պատրաստ լինեն։ Մենք տեղեկատվություն ենք ներկայացնելու կենտրոնական ընտրական հանձնաժողովին արդեն ընտրությունների քվեաթերթիկները նախապատրաստելու համար, որպեսզի թե ովքեր են թեկնածուներ հանդես գալու, այդ իսկ պատճառով սրանից հետո արդեն մուտքագրված դիմումներով ինքնաբացարկները չեն ցանագրվելու, օրենք սահմանում է ոչ ուշ քան 10 օր եւ ոչ շուտ քան 3 օր։ Սրանից հետո արդեն թույլատրվում են նորից ինքնաբացարկներ հայտնել, բայց խնդիրը նրանում է կայանում, որ թեկնածուների անուն ազգանունները հետագայում տպագրվող արդեն քվեաթերթիկների միջից չի կարող հանվել։ Օգոստոսի 31-ը սահմանված է համայնքի ղեկավարի և ավագանու անդամության թեկնածուների քարոզչական նպատակով կատարված ծախսերը, որպես հաշվետվություն կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելու վերջնաժամկետ։ 500 000 դրամի սահմանը գերազանցելու դեպքում թեկնածուները պարտավոր են բացել նախընտրական հիմնադրամներ։ Եթե նրանք անկախ համայնքի թե ավականու ղեկավարի պաստորեն թեկնածուներն են, պետք է, եթե 500 000-ը չեն գերազանցում իրենց ծախսերը, ասով մինչև ընտրությունների օրը պաստորեն նրանց համար հիմնադրամներ նախընտրական բացել պարտադիր չէ, եւ բնական է, որպես սահմանված ժամկետ 31-ին օգոստոսի եւ սեպտեմբերի 11-ին նրանց կողմից պետք է ներկայացվի հաշվետվություն կենտրոնական ընտրական հանձնաժողով կատարած ծախսերի վերաբերյալ եւ փաստաթղթային եւ էլեկտրոնային տարբերակով։ Ընտրացուցակները լիազոր մարմնի կողմից արդեն ներկայացվել են ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներին։ Այս ուղղությամբ ճշգրտման գործընթացը դեռ շարունակվում է։ Ընտրացուցակները լրացուցիչ ցուցակների հետ մեկտեղ վերջնական տեսքով հանձնաժողովներին կտրամադրվեն սեպտեմբերի 6-ին, իսկ սեպտեմբերի 8-ին տեղի կունենա ընտրատեղամասային կենտրոնների կահավորումը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Կապանի քաղաքապետի թեկնածու գործող քաղաքապետ Արթուր Աթայանը ինքնաբացարկի դիմում է ներկայացրել թիվ 38 ընտրատարածքային հանձնաժողովին։ Այդ մասին Newsket-ի թղթակիցի զրույցում հայտնել է
Հրացքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերգեյ Սարգսյանը։ Նշենք, որ Արթուր Աթայանը հոյդա անդամ է և 2008-ից ղեկավարում էր Կապանը։ Այժմ Կապանում մնացել է մեկ թեկնածու, հանրապետական Աշոտ Հայրապետյանը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը աջակցելու է 2012 թվականի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Եվրամիության ֆինանսավորմամբ հիմնված պաշտպանի աշխատակազմի մարզային գրասենյակները պատրաստ են լինելու արձագանքել յուրաքանչյուր ահազանգ և ցուցաբերել համապատասխան իրավական օժանդակություն։ Չնայած այս ծրագիրը նախատեսված էր միայն խորհրդարանական և նախագահական ընտրությունների համար, սակայն հաշվի առնելով ծրագրի հաջողությունը և կուտակած փորձը, ինչպես նաև ունենալով պահանջվելիք ռեսուրսները, պաշտպանի աշխատակազմը պատրաստ է աջակցել քաղաքացիներին նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ։ Նոր ուսումնական տարվա սկզբին Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանությունը պատրաստ է աշակերտների անվտանգությունն ապահովել Հանրապետության բոլոր դպրոցների շրջակայքում։ Օգոստոսի 30-ին լրագրողների հետ հանդիպման ժամանակ այս մասին տեղեկացրել է ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի պետ Նորիկ Սարգսյանը։ Վերջինս նշել է, որ այս տարի զգուշացեք երեխաներն միջոցառումները կիրականացվեն ոչ թե տասնորյակի ընթացքում, ինչպես նախորդ տարիներին էր, այլ մեկ ամիս։ Այս տարի նույնպես ոստիկանությունը կապահովի դպրոցականների անվտանգությունը նրանց դպրոցից տուն և տնից դպրոց ճանապարելով, ասել է նա։ Նորիկ Սարգսյանն ընդգծել է, որ նախորդ տարի ուսումնական տարվա առաջին տասնորյակին արձանագրվել է ճանապարհային 6 պատահար 6 տուժածով, որոնց շարքում կային նաև երեխաներ։ Տասնորյակի ավարտից հետո երեխաների մասնակցության պատահարների քանակը միանգամից ճգնապատկվել է, գրանցվել է 25 պատահար 1 զոհով, ավելացրել է նա։ Երևանի կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանն այսպես կոչված փուչիկների գործով օգոստոսի 30-ի դատական նիստը հետաձգել է մինչև սեպտեմբերի 14-ը։ Հետաձգման պատճառը գործով միակ ամբաստանյալ Սերո Բոզոյանի բացակայությունն էր։ Դատական նիստի վերաբերյալ վերջինիս ուղարկված ծանոցումը հետ էր վերադարձել նշումով, որ Սերո Բոզոյանը նշված հասցեում չի բնակվում։ Հիշեցնենք, որ Երևանի Հանրապետության հրապարակում մայիսի 4-ի ՀՀԿ նախընտրական հանդիպման ժամանակ գազալիցքավորված փուչիկների պայթյունի հետևանքով արվածքներին ստացել և տարբեր բուժ հաստատություններ տեղափոխվել 154 անձինք։ Փաստի առիթով հարուցվել էր քրեական գործ, փուչիկները լիցքավորված անձին Սերո Բոզոյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 279-րդ հոդվածի 2-րդ մասով անվտանգության պահանջներին չհամապատասխանող ապրանքներ թողարկելը կամ իրացնելը, ինչն անզգուշությամբ վնաս է պատճառել 2 կամ ավելի անձանց առողջությանը։ Շարունակում ենք թողարկումը։ Մանկատների 27 շրջանավարտ և 32 սոցիալապես անապահով անձինք բնակարաններ կստանան Մարալիկ քաղաքում պետության սոցիալական բնակարանային ֆոնդից։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն այսօր օգոստոսի 30-ին որոշել է 15 միլիոն դրամ հատկացնել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Մարալիկ քաղաքի Շիրազի փողոցի սոցիալական բնակարանային ֆոնդ հանդիսացող թիվ 25, 26, 33 և 34 շենքերի հարակից տարածքների բարեկարգման և կանաչապատման աշխատանքների իրականացման նպատակով։ Այդ շենքերի կառուցումն ավարտվել է գարնանը, սակայն հարակից տարածքների բարեկարգության պատճառով դեռևս բնակեցված չեն։ Ըստ աշխատանքի սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասադրյանի, արդեն սեպտեմբերին հնարավոր կլինի սկսել բնակեցումը։ Նրա տեղեկացմամբ ներկայում մոտ 300 երեխա հաշվառված է որպես առանց ծնողական խնամքի, նրանց բնակարանային ապահովումն իրականացնելու է կառավարությունը։ Կառավարությունն նիստում հաստատել է նաև Հայաստանի Հանրապետությունում 2010-14 թվականների ծորենի սերմնաբուծության և սերմնարտադրության զարգացման ծրագրով 2012 թվականի աշնանացանի համար Հայաստանի Հանրապետության մարզերին հատկացվող աշնանացան ծորենի առաջին վերարտադրության սերմացույի բաշխման ցուցակը։ Իր նիստում կառավարությունը սահմաններ է նաև մի շարք ճանապարհահատվածների, այդ թվում Լոռու մարզի Հարթագյուղի համայնքը, Վանաձոր Գյումրի Մայրուղուն միացնող ճանապարհի հիմնանորոգման աշխատանքների իրականացման և կատարված աշխատանքի ֆինանսավորման կարգը։ Իսկ Հայաստանում գտնվող այն սիրիահայերը, որոնց վիզայի կամ կացության կարգավիճակի ժամկետը լրացել է, կազատվեն պետական դուրքից և տուգանքներից։ Կառավարությունը հավանության արժանացրել է այդ նպատակով ներկայացված պետական դուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու հարցը, որը կներկայացվի ազգային ժողովի հաստատմանը։ Հայ օգնության միության վարչությունը կազմակերպել էր դրամահավաք Սիրիահայ վարժարանների օժանդակության ֆոնդի համար։ Միության համահայկական կառույցի և նրա բոլոր միավորների ներդրումով հավաքվել է 100 000 դոլար։ Գումարը մաս-մաս կփոխանցվի Սիրիահայ օգնության խաչին աշակերտների կրթաթոշակի համար։ Դրամահավաքը երկու նպատակ ուներ՝ թեթևացնել ծնողների նյութական բեռը և օժանդակել հայ կրթօջախների պահպանմանը, որոնք առանց նյութական միջոցների դժվար թե կարողանային գործունեություն ծավալել։ ՀՈՄ-ը շարունակելու է օգնել Սիրիահայությանը մասնակցելով տարբեր կառույցների կողմից կազմակերպվող նախաձեռնություններին։
Դամասկոսում 6 հոգանոց հայ ընտանիքի սպանության մասին նախորդին տարածված լուրի շուրջ այսօր առայժմ անորոշություն է տիրում։ Սիրիայի մայրաքաղաքի հայկական աղբյուրների տեղեկացմամբ առայժմ միայն հաստատապես հայտնի է, որ այն թաղամասում Զամալքայի արվարձանում, որտեղ դիակները հայտնաբերվել են, հայ ընտանիք չի բնակվել։ Թեև չի բացառվում, որ նրանք բերված լինեն այլ վայրերից, այդուամենայնիվ առայժմ հայ համայնքում որևէ ընտանիքի անհետացման մասին հաստատված լուր չկա։ Այնինչ արաբական մերձիշխանական որոշ կայքեր շտապել էին նախապես տեղեկացնել, թե ընտանիքին հանել են տանից և գնդակահարել քրիստոնյա լինելու համար։ Սիրիայում ստեղծված իրավիճակը քննարկվել է Թեհրանում չմիավորման անդամ երկրների գագաթաժողովում։ 1961 թվականին ստեղծված շարժմանը սկզնական շրջանում անդամակցում էր 25 երկիր, անդամ երկրների թիվը 120 է։ Հիմնական սկզբունքը ռազմական դաշինքներին, մասնավորապես ՆԱՏՕ-ին չմասնակցելն է։ Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի գլխավորած պատվիրակությունը ևս մասնակցում է գագաթաժողովին։ Իրանի նախաձեռնությամբ չմիավորման շարժման անդամ մի շարք երկրներ որոշում են ընդունել ստեղծել մի խումբ, որը պետք է զբաղվի Սիրիայում ճգնաժամի կարգավորման ուղիների որոնմամբ։ Այս մասին Թեհրանում անցկացված մամլոասուլիսի ժամանակ հայտարարել է Իրանի արտգործնախարար Ալի Ակբար Սալեհին։ Այն պարագայում, երբ միջազգային կազմակերպությունները ներգրավված են սիրիական խնդրում, չմիավորման շարժումը չի կարող հեռու մնալ այս ամենից, ասել է նա։ Սալեհի խոսքերով շարժման գագաթաժողովում առաջարկ է հնչել, որ չմիավորման շարժումը ներկայացնող երիակը միանա Սիրիայում ճգնաժամի լուծման ուղիների որոնմանը։ Երիակը կներկայացնեն Իրանի, Եգիպտոսի և Վենեսուելայի ներկայացուցիչները։ Եգիպտոսի նախագահ Մուհամեդ Մուրսին էլ դատապարտել է Սիրիայի իշխանությունների գործողությունները ու կոչ արել ընդդեմությանը միավորվել Բաշար ալ-Ասադի վարչակարգի դեմ պայքարում։ Նրա խոսքերով դա բռնատիրական վարչակարգ է, Սիրիայի պատվիրակությունը հայտարարության ժամանակ լքել է նիստերի տահլիճը։ Մուրսին Եգիպտոսի առաջին ղեկավարն է, ով այցով Իրան է ժամանել 1978-1979 թվականների իսլամական հեղափոխությունից հետո։ Իսկ Բաշար ալ-Ասադը Թուրքիային մեղադրել է սիրիական անկարգությունների մեջ։ Նրա խոսքերով Թուրքիան անմիջական պատասխանատվություն է կրում Սիրիայում տեղի ունեցող արյունահեղության համար։ Ավելի վաղ, հուլիսի 31-ին, թուրքական կառավարությունը հայտարարել էր սիրիացի պաշտպաններին պաշտպանելու պատրաստակամության մասին։ Իսկ օգոստոսի 2-ին Թուրքիան հաղորդում էր, որ կարող է իր զորքերը մտցնել Սիրիա, եթե այնտեղ հումանիտար աղետ սկսվի, կամ էլ ապաստան քրդական աշխատանքային կուսակցության անդամները։ Նարա Մելքոնյան, ազդարար։ Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը կներկայացվի ընթացիկ տարվա աշնանը։ Այդ մասին Նյուսկետեմին հայտնել է Ֆրանսիայի հայդատի գրասենյակի ղեկավար Հրաչյա Վարժապետյանը, նշելով, որ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը, ինչպես և խոստացել էր, աջակցում է սույն նախաձեռնությանը։ Վարժապետյանի խոսքով հայկական համայնքը Ֆրանսիայի նախագահի աշխատակազմի հետ աշխատում է հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի վրա, հաշվի առնելով նախորդ օրինագծի բաց թողումները, որոնք պատճառ դարձան օրինագիծը սահմանադրական խորհրդում վիճարկելու։ Միջազգային լուրերի առաջարկում ենք հետևել նաև տեսաշարով։ Կոնգրեսական Փոլ Ռայանը պաշտոնապես համաձայնել է առաջադրվել հանրապետական կուսակցության կողմից ԱՄՆ-ի փոխնախագահի պաշտոնում։ Հանրապետականների համազգային համագումարի ժամանակ իր ելույթում նա ասել է, որ Ռոմնիի հաղթանակի դեպքում իրենց թիմը կարող է լուծել երկրի տնտեսական խնդիրները։ «Մենք չենք փախչի խնդիրներից, այլ կլուծենք դրանք։ Մենք 4 տարի չենք անցկացնի», հայտարարելով, որ այդ խնդիրների մեղավորը այլ մարդիկ են։ «Մենք կստանձնենք դրանց լուծման պատասխանատվությունը», ասել է Ռայանը։ Իր ելույթում նա քննադատել է Բարակ Օբամայի առողջապահության և տնտեսության ոլորտներում որդեգրած քաղաքականությունը։ 42-ամյա կոնգրեսականը ծնվել է Վիսկոնսին նահանգի Ջեյնսվիլ քաղաքում։ 1998 թվականին 28 տարեկանում հաղթել է ներկայացուցիչների պալատի ընտրություններում, դառնալով Միացյալ Նահանգների պատմության ամենաերիտասարդ կոնգրեսականներից մեկը։ Դրանից հետո նա 6 անգամ վերընտրվել է։ Բազմաթիվ հարցումների համաձայն Ռայանն ավելի պահպանողական դիրք որոշում ունի, քան ունին։ Նա կաթոլիկ է, ամուսնացած է և ունի 3 երեխա։ Նյու Օրլեանի իշխանությունները քաղաքում պարետային ժամ են հայտարարել կապված Իսահակ Հզոր փոթորկի մոտենալու հետ։ Բնակիչներին արգելված է փողոց դուրս գալ։ Ոստիկանության ավտոմեքենաները հերթապահություն են իրականացնում քաղաքներում, որին պատուհասել են ուժեղ քամիներն ու հորդարատանձրևը։ Դրանց հետևանքով նահանգի հարավ-արևմուտքի քիչ բնակեցված հատվածներն անցել են ջրի տակ։ Փրկարարները տարհանել են այդ շրջանի մի քանի բնակիչների։ Դեռ տեղեկություններ չկան ավերածությունների ու տուժածների մասին։ Նախագահ Բարակ Օբաման Իսահակ փոթորկից տուժած երկրի հարավ-արևելյան շրջանները հայտարարել է աղետի գոտի։ Հատուկ ռեժիմը վերաբերում է մեքսիկական ծոցի առափնյա հատվածներին, Լուիզիանա և Միսիսիպի նահանգներին։ Նախագահն ընդգծել է, որ այդ շրջաններ կուղարկվի հավելյալ օգնություն, բացի դրանից նահանգներ են ուղարկվում մեծ թվով փրկարարներ։ Աֆղանստանում զինվորական համազգեստով աֆղանցին կրակ է բացել և սպանել ՆԱՏՕ-ի 3 զինծառայողի, ևս 2-ը վիրավորվել են։ Հատուկ ջոկատայինները սպանվել են աֆղանական Ուրուզգան նահանգում, որտեղ տեղակայված են 1500 ավստրալացի զինծառայող։
Աֆղանստանում պատերազմի ողջ ընթացքում սպանվել են 33 ավստրալացի զինվորական։ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչների տեղեկացմամբ օգոստոսի 29-ից երեկ այդ օրինակ հարձակում էր տեղի ունեցել Աֆղանստանի հարավում։ Միջադեպից մանրամասներ չեն հաղորդվում։ Հիշեցնենք, որ օգոստոսի 10-ին տեղի բնակչի արձակած կրակոցներից ՆԱՏՕ-ի ևս 3 զինծառայող էր սպանվել։ Հոկտեմբերի 1-ից Շիրակի մարզի բուժ հաստատությունների նրոտավիրուսային պատվաստանյութեր կբաժանվեն, որը 1-ից 5 տարեկան երեխաների համար է նախատեսված։ Ըստ մասնագետների, Հայաստանի Հանրապետությունում ուսումնասիրվել է նշված տարիքային խմբի առողջական վիճակը։ Պարզվել է, որ երեխաները առավել ռիսկային են կրելու այնպիսի հիվանդություններ, որոնք արտահայտվում են լուծի տեսքով, ապահանգեցնում ջրազրկման հաճախակի մահվան ելքով։ Բուժհաստատությունների աշխատակիցների հետ պատվաստանյութերի կիրառման, դրանց ճիշտ օգտագործման մասին է խոսել Շիրակի մարզի առողջապահության բաժնի պետ Հայկուշ Ավետիսյանը։ Նշվել է, որ պատվաստանյութը բացասական հետևանքներ չի թողնի մանկական օրգանիզմի վրա։ Հայտնաբերվել է, որ Հայաստանի Հանրապետությունում ռոտավիրուսային վարակով փոքրիկ երեխաները 1-ից 5 տարեկան ավելի հաճախ են հիվանդանում։ Ուստի ավելի լավ է հիվանդությունը կանխարգելել, քան թե բուժումը կազմակերպել։ Այդ իսկ նպատակով մեր երեխաների օրացույցում մտել է այս պատվաստանյութը։ Մեր հիմնական աշխատանքները նախապատրաստական շարունակվում են մինչև այս ամսվա սկիզբը, և մեր նպատակը հետևյալն է, որպեսզի մեր բուժաշխատողները ստանան համապատասխան մասնագիտական գիտելիքներ և հմտություններ ստանան, որպեսզի ճիշտ կատարեն երեխաներին այս պատվաստումը։ Հանրապետական առաջին պլեների մասնակիցները այցելել են Գյումրի, եղել տեղի թանգարաններում, նրանք մինչ իրիկուն Գյումրու հյուրերն են, օրվա ավարտին նկարիչներն իրենց տպավորությունները հանձնել են կտավին։ Պլեների մասնակիցները Գյումրիում են էքսկուրսիան սկսվեց քաղաքի կենտրոնական հրապարակից, մասնակիցները ծաղիկներ դրեցին 1988 թվականի աղետի զոհերի հիշատակը ժառանգող հուշարձանին։ Մենք ճիշտ ասած երկրաշարժ չենք դեսել, բայց ասենք ազդեցությունը իհարկե զգացել ենք։ Հատ ողբեր բոգական երևույթ է եկաշարժ, և ինչ ասաց, թե կուզ այս քանդակի միջոցով դու զգում ես այդ պահը, այդ ազդեցությունը ինչ է թողել մարդկանց վրա, և հենց այս քանդակը շատ սիրուն ցույց է տալիս, ինչ ողբերգություն է դա, ինչ մեր ազգի համար իրոք մեծ ողբերգություն։ Այցելությունը այստեղ հատկապես կարևորվեց Ռուսաստանի Դաշնության Ուլյանովսկի մարզից եկած պատվիրակների համար։ Վերջիններս ցավով հիշեցին 88-ը։ Ես հիշում եմ, երբ ուսանող էինք, մեր կուրսից երկու աղջիկ կային։ Նրանք այդ շրջանում եկան Հայաստան ու իրենց աչքերով տեսան, սարսափելի էր։ Կարծում եմ, մենք այդ ժամանակ պետք է աղջիկների նկատմամբ ավելի ուշադիր լինեինք։ Մենք շատ քիչ բան արեցինք նրանց համար։ Աղետի զոհերի առջև ուզում եմ խոնարհվել, միաժամանակ ուզում եմ ասել շնորհակալություն, թող երբեք նման աղետներ չլինեն, միայն խաղաղություն թող լինի։ Այնուհետ հանրապետական առաջին բլեների ներկայացուցիչները շարժվեցին գրականության հսկաների ու վարպետների վարպետաց փողոց։ Առաջին կանգառը եղավ Հովհաննես Շիրազի տուն-թանգարան։ Հյուրերը ունկնդիր և ակնդիր եղան մեծ բանաստեղծի կյանքի ու ստեղծագործության պատմությանը։ Հովհաննես Շիրազի տուն-թանգարան այցից հետո բլեների մասնակիցներին հյուրընկալեց Ավետի Գիսահակյանի տուն-թանգարանը։ Ձեր քաղաքը ավելի շատ հարուստ է թանգարաններով, և դա ձեր գրավականն է։ Մենք չունենք մեր մարզում թանգարաններ։ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերի ներկայացուցիչները, նշելով, որ իրենց համար մեծ պատիվ է գտնվել նման տուն թանգարաններում, հավելեցին, որ Գյումրին իբրև մշակութային կենտրոն միշտ եղել է ու կմնա առաջին տեղում։ Ավանդաբար Գյումրին Շիրակը համարում է մշակութային երևի հայրենիք հայ ժողովրդի համար։ Իհարկե տարբերություններ կան մարդկանց վերաբերմունք իրենց արժեքներին, նաև պահպանելու ձգտումը։ Տանդա որ ժողովուրդը ինչի մասն է խոսք, Շիրազը Իսահակյանը, Մերմու Կրչյանը, անդարապես դուք լենականցներդ, գյումրեցներդ հրաշքեք։ Իսահակյանի տուն թանգարան կատարած այցից հետո Գյումրու ժողովրդական ճարտարապետության և քաղաքային կենցաղի թանգարանի բակում պլեների աստղաբույլի աստղերը տեղավորվեցին ու սկսեցին կտավի վրա օրվա գծել օրվա տեսածն ու լսածը։ Ընդհանուր տարածքը նայելով այս Գյումրվա 5 կոլորտը, ճիշտ այն կողմերն էլ շատ սիրուն, բայց այս բալկոնի տեսարանը ու հետևի Գյումրու բնության այդ բարդիները, այդ կանաչները և բալկոնի ընդհանուր տեսարանը շատ են սիրուն ու որոշեցի հենց այս էլ նկարեմ։ Ֆիզիկական սահմանափակ կարողություններ ունեցող Կարենը ներկայացնում է Արագածոտնի մարզը։ 10
Տարի շարունակ, երբ արվեստը նրա համար դիտվում է իբրև աշխատանք, կյանքի նպատակ ու իմաստ։ Տեսա Գյումրին, ծանոթացանք, նոր ընկերներ, նոր տեխնիկաներ, որ ասել եմ։ Հետո արդեն Գյումրու ոչ միայն նայում ենք, շրջում ենք, այլ նաև կարողանում ենք նկարենք։ Դա շատ լավ է, շատ հրաշալի է, որտեղ մենք չգիտենք, երբ մեզ երկրորդ հնարավորությունը կընձեռվի, որ կարողանանք գանք այս իրուն, այս գեղեցիկ բաները կարողանանք նկարենք։ Պլեների մասնակցությունը հնարավորություն տվեց ծանոթանալ մշակութային օջախ հանդիսացող Գյումրու մշակույթին։ Սա պլեների շրջանակներում կազմակերպված երրորդ ու վերջին էքսկուրսիան է, ժամեր անց կավարտվի հանրապետական առաջին պլեների միջոցառումների շարքը։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Մարզական լրահոս։ Հայաստանի Ուգանդայի հավաքականի գլխավոր մարզիչ Հրաչ Կարապետյանը մարզումները անցկացրել գյումրեցի առաջատար մարզիկների հետ։ Նրա գլխավոր նպատակն ազգային ընտրանին ձևավորելն է, ուստի և ուսումնասիրություններ է կատարվում մարզերում։ Հայաստանի ու Շուսանդայի տարբեր տարիքային առաջնությունները ցույց տվեցին, որ Գյումրին լավ ներուժ ունի եւ մի շարք մարզիկներ արդեն մեր երկրի հավաքականի մարզչական շտաբի ուշադրության կենտրոնում են։ Արմենակ Բակբազյանն ու Ալի Գելյազյանը հաղթել են Հայաստանի երիտասարդական առաջնությունում։ Արմենակը դարձել է նաեւ Եվրոպայի առաջնության մասնակից։ Կարեն Արաքելյանն ու Հովանես Վարդանյանն էլ առաջին տեղ են գրավել համապատասխանաբար պատանեկան ու դերահասների մրցաշարերում։ Հիմա նման պարապմունքների միջոցով այս մարզիկները փորձում են պահպանել մարզավիճակը, թեև Արմենակ Բակբազյանի եւ Ալի Գելյազյանի համար առաջնային մրցաշարը հանդիսանում է գալիք տարվա Եվրոպայի առաջնությունը։ Մասնակցելով Հայաստանի բաց առաջնությանը, ես եւս 4 ընկերներս գրավել ենք Հայաստանի չեմպիոնի կոչում։ Հիմա նախապատրաստում ենք Արարատի բաց առաջնությանը, բայց իմ գլխավոր նպատակն է հաջորդ տարում կայանալիք Եվրոպայի մեծահասակների առաջնությունում գրավել առաջին տեղը։ Հայաստանի Ուշուսանդայի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ, Հայաստանի մարզաձևի փոխնախագահ Հանրապետության վաստակավոր մարզիչ Հրաչ Կարապետյանը նշում է, որ մարզադալիճում գտնվող երիտասարդ ու պատանի մարզիկների մեծամասնությունը հեռանկարային են։ Ասել է, թե արդեն նրանց կարելի է նախապատրաստել միջազգային ստուգատեստերին։ Անուններ շատ կան. Հայաստանի երիտասարդական առաջնության արծաթե մեդալակիրներ Սերգեյ և Ալբերտ Հարությունյանները, երրորդ մրցանակակիր Միշա Մինասյանը, ինչպես նաև պատանեկան մրցաշարերի մեդալակիրներ Արման Մովսիսյանն ու Վահան Ավակյանը։ Երեխաները, որոնք որ պա արդեն մտնում են մեծահասակների տարիքի մեջ, ես մեծ հույսեր ունեմ Կարենից, Սերգեյից, Ալիգից, նաեւ Ալիգը արդեն մեծահասակ է, բայց մեծ հույսեր ունեմ Ալբերտից, Արովանից, շատ մեծ հույսեր եմ կապել նրանց հետ, որ պետք է Եվրոպայի և աշխարհի չեմպիոններ տանք։ Հավելենք, որ մրցաշրջան 2012-ը դեռ չի ավարտվել գյումրեցի պատվիրակների համար։ Այս ամսին արդեն մեր առաջատար մարզիկները Արմաշ գյուղում, որն ունի Ուշուսանդայի ուժեղ ներկայացուցիչներ, մասնակցելու են Արարատի մարզի բաց առաջնությանը, իսկ հոկտեմբերին կայանալու է Հայաստանի զինված ուժերի բաց առաջնությունը։ Ուշուսանդան մտել է օլիմպիական մարզաձևերի ցանկ, ուստի և հանրապետությունում անասելի մեծացել է հետաքրքրությունը մարզական վերադասի կողմից այս մարզաձևի նկատմամբ։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Հայաստանի շախմատիստները բարելավել են իրենց դիրքերը Ստամբուլում ընթացող շախմատի 40-րդ համաշխարհային օլիմպիադայի երկրորդ փուլից հետո։ Հայաստանի տղամարդկանց հավաքականը երկրորդ փուլում 4-0 հաշվով հաղթել է Բանգլադեշի թիմին և վաստակելով 4 միավոր այժմ զբաղեցնում է 7-րդ տեղը։ Երրորդ փուլում մեր շախմատիստները խաղում են Իսպանիայի հավաքականի հետ։ Իսկ Հայաստանի շախմատի կանանց հավաքականը երկրորդ փուլում 3-1 հաշվով հաղթել է Շվեյցարիայի թիմին և այժմ զբաղեցնում է 24-րդ տեղը։ Կանանց մրցաշարում առաջին տեղում է Չինաստանի հավաքականը։ Մեծ Բրիտանիայի թագուհի Եղիսաբեթ II-ը Լոնդոնում բացված է հայտարարել 14-րդ պարաօլիմպիկ խաղերը։ Օլիմպիական մարզադաշտում կայացած բացման հանդիսավոր արարողությանը ներկային եղել թագավորական ընտանիքը և միջազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Ժակ Ռոգեն։ Մարզադաշտում կայացած բացման հանդիսավոր արարողությունում Հայաստանի դրոշակակիրը եղել է ծանրորդ Գրետա Վարդանյանը։ Լոնդոնյան խաղերում Հայաստանը կներկայացնի նաև լողորդ Մարգարիտա Հովակիմյանը։ Հայաստանի պատվիրակության ղեկավարն է ազգային պարաօլիմպիկ կոմիտեի նախագահ Հակոբ Աբրահամյանը։ Խաղերը կշարունակվեն մինչև սեպտեմբերի 9-ը։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը։ Ամփոփ լուրերի հետևեք այցելելով www.ցայք.am ինտերնետային կայքի ցտեսություն։